Գոյթատրոնի դերասաններն ու ստեղծագործական անձնակազմը պահանջում են բացել իրենց թատրոնի մուտքի դուրն ու չխոչընդոտել թատրոնի բնականոն աշխատանքին։ Տևական ժամանակ է, ինչ Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի տնօրինությունը փակել է գոյթատրոնի մուտքն ու աշխատակիցներից պահանջում է օգտվել ծառայողական մուտքից ու միմիայն անցաթղթով։ Աշխատակիցները չեն իրենց, մենք գոյթատրոնի դերասաններն ենք, եւ եթե դուք աշխատակից եք գրում, այդ դեպքում ինչ են մոտենում մուտքին Սունդուկյանի եւ արդեն չկա այդ անցաթղթերը։ Եթե դուք դուրը փակում եք մեր առջև, ինչի նախապես մեր անցաթղթերը չեք ապահովում։ Դերասանները փորձեցին գոյթատրոնի մուտք գործել Սունդուկյանի անվան թատրոնի ծառայողական մուտքից, բայց առանց թերթիկները լրացնելու նրանց թույլ չտվեցին։ Հանդիպման եկավ Սունդուկյան թատրոնի փոխտնօրեն Հրաչյա Ներսիսյանը եւ հայտնեց, որ թատրոնը վաղուց է ներկայացրել իր պահանջը։ Իրանք թերթիկները պետք է լրացնեն անվտանգության համակարգի մեջ իրանց տվյալները ներկայացնելու համար, որից հետո մենք քարտ կբաժանենք եւ իրանք կմտնեն իրանց աշխատանքին։ Դերասանները պահանջեցին մինչեւ աշխատանքային պայմանագրերի լրանալու ժամկետը բացել իրենց հարազատ թատրոնի դռները, որից հետո միայն կհայտնեն իրենց որոշումը։ Քանի որ մենք ունենք մինչեւ ապրիլի 22-ը, ապրիլի 8-ը ժամկետ, ապրիլի 15-ը ժամկետ, ըստ ծանոթացության ամսաթվի, հա, մենք պահանջում ենք, որ մեր մուտքը բացեք, մինչև այդ ժամանակը լրանալու մենք նույն կերպ մտենք մեր հին պայմանագրով մեր աշխատավայր։ Երբ որ արդեն կլրանա այդ ժամկետը, մենք կմտածենք գանք թարմացնենք, պայմանագիրը ստորագրենք, թե ոչ։ Լրացնում եք այս թերթիկները, մենք վաղը մյուս օրը զանգում ենք ձեր լրացրած հեռախոսի համարներով, կանչում ենք, գալիս եք, ստորագրում եք, ձեր քարտերը ստանում եք, մտնում եք թատրոն այս ծառայողական մուտքով, մտնում եք ձեր թատրոն, մտնում եք ոնց մենք ենք մտնում ու շարունակում եք աշխատել ինչքան որ պետք է։ Սունդուկյանի անվան թատրոնի փոխտնօրեն Հրաչյա Ներսիսյանը հայտնեց, որ գոյթատրոնի դրսի մուտքը կբացվի միայն հանդիսատեսի համար։